Շատ խնդալու ֆոկուսնիկ Կիքս, գնդապետ Սոս, սերիա 15, Կիքսը ուղարկել է Ալիկ Մեսրոպյանը իմ Instagram-ին, Սայաթ Ծոպլոգ է Instagram-ս, դե մտի բաժանորդագրվի դու եղել։ Ուրեմն նայեք ժողս, այս աղջիկը ինչ որ ապրանքներ կհանի այս բանից, տոպրակի միջից ու ուշադրություն ենք դարձնում սեղանի այս հատվածին։ Տեսեք, ստեղ ոչ մի բան չկա։ Տեսաք, չէ՞։ Նայեք։ Բուրգերը։ Ինչ որ բաներ կհանե տոպրակից։ Մետուպն կհանե, կադրը կփոխվի, օպ, ու կտեսնենք, որ այ այստեղ, էս իրա ձեռինից մի հատ մել է հայտնվի։ Չոգիք։ Նայեք, հետ կտամ կադրը, տեսեք, ստեղ ոչ մի բան չկա, մենակ շիշն է, հեչ բան չկա։ Ու մի կադրը կփոխվի, ուշադրություն դարձրեք։ Ալե։ Օպ։ Ի, դուք կտորեմ ուշադիր եղեք, էլի, ուշադիր, սիրելիներս, դուք էլ ուշադիր եղեք, եթե կիքսեր կնկատեք, ուղարկեք Սայաթ Ծոպլոգ Instagram-ին։ Իսկ ես կուզեմ ձեզի շատ կարևոր նորություն ասեմ, հատկապես եթե դուք Վլադիկավկազից եք, ուրեմն ապրիլի 1-ին ես կուկամ ձեր մոտ մենահամերգով ժողս ու իմ հորինած պերսոնաժներիս հետ, այսինքն ոչ թե իրանց հետ, այլ իրանց մասին զրուցելու։ Շատ ուրախ երեկո կսպասվի, գժական համերգ, պարեր, տուտա-սուտա, հումոր, ինտերակտիվ նվերներ, իսկ երեկոն կշարունակի Արամ Գևորգյանը։ Այնպես որ գժական համերգ կսպասվի, էս էլ համար տոմսերի համար։